Պատմական բացառիկ իրադարձության ամենափոքր մասնակիցը 7-ամյա տղան էր։ Փոքրիկ Թաթուլը ապրիլի 24-ին ծիծեռնակաբերդի հուշահամալիրում դլեյաման հնչեցրեց ու ստիպեց 5 նախագահներին ոտքի կանգնել։ Հենց այս երաժշտության փոքրիկ դուդուկահարը մտավ նախագահի սիրտը։ Երկրի առաջին դեմքը դեռ 2 տարի առաջ էր տեսել ու որոշել ապրիլի 24-ին ծիծեռնակաբերդի հուշահամալիրում Թաթուլի դուդուկը պիտի հնչի։ Իրական վագել էի, պարոն նախագահ այնտեղ ներկա եղել, ինքացել է, որ ես գնամ ծիծեռնակաբերդում դլեյաման նվագեմ։ Տղայի ծնողները պատմում են, որ առաջարկը անսպասելի է եղել։ 5 օրում Թաթուլը սովորել է դլեյաման նվագել։ Տղան այլ պատմում է. Նախագահների առաջ նվագելու փաստից ոգևորվել է, բայց չի հուզվել ու չի շփոթել անգամ մի նոտա։ Ինքը շատ լավ նվագեց։ Մի խոսքով ես գոհեմ։ 7-ամյա արմավիրցին ընտանիքի առաջին զավակն է, ծնողները տղայի ծնվելուն երկար են սպասել։ Մայրն անկեղծանում է, երբեք չեն մտածել, որ մի քանի տարի սպասելուց հետո հրաշամանուկ է աշխարհ գալու։ Իրան սպասում էինք, բայց չենք սպասում, որ սենց անակնկալ մեզ կմատուցի։ Համբարձումյանների ընտանիքում երաժշտության ու ժողովրդական գործիքների հանդեպ սերը գեներով է գալիս։ Տղայի հայրն էլ, պապիկն էլ ընտանեկան խնջույքների երաժշտական մասն ապահովողն էին։ Գնամ էինք հարսանիքներ, քեֆեր, խնջույքներ, ամեն անգամ ձեռքիցս բռնած քաշմեր միշտ երաժշտական գործիքների մոտ։ Դուդուկի ապագա վարպետը, բացի պատվոգրերից ու մեդալներից, իր գլխավոր ձեռքբերումը համարում է ապրիլի 24-ի ելույթը։ Երազանքն իհարկե աշխարհահռչակ դուդուկահար դառնալն է։ Այդ Ակարապետյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։